Տարիների ընթացքում ես էլ եմ եկել դրան, որ օրինակ մարզասրահում պարապելը, այդպես ծանրություն, ծանրաքաշային վարժություններ անելը, դա ինձ պարզապես սենց հյուծում էր։ Եվ ես պարապմունքից հետո, երբ որ դուրս էի գալիս, ես հասկանում եմ, որ ես գոնե Ասա, որ համոզելով էիր գնում, ոչ թե հաճույքով։ Հերիք չի, որ համոզելով էի գնում, մի հատ հյուծված դուրս էի գալիս։ Երևի թե հենց դա էլ, որ սկսեցի փորձել տարբեր, չասեմ սպորտաձևեր, բայց մարզաձևեր, որոնք որ որը որ ինձ լավ կլինի։ Եվ պիլատեսը տնային պայմաններում ես հասկացա, որ ես ինձ լավ եմ զգում, եւ ֆիզիկապես եմ զգում, եւ հոգեպես։ Բայց օրինակ, երբ սկսում ես երկար զբաղվել, նոր սկսում ես էներգիա հավաքել դրանից, որովհետև միևնույն է, առաջի 2, 3, 4 պարապմունքը ծանոթ չես այդքան, դու դեռ ծանոթ չես եւ միևնույն է դու տալիս ես էներգիան եւ վերջում սենց ուժասպառ հյուծված դուրս ես գալի, բայց հիմա հակառակն է։ Իսկապես հակառակն է։ Երբ ես գալիս եմ մարզվելու, ես հասկանում եմ, որ ես ունեմ ավելորդ էներգիա եւ ուժ, որպեսզի շարունակեմ իմ օրը։